în rupă. Întrăm. Շնորհակալեմ։ Լրացուն դալեջում Արգելի գործընկեր։ Ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել 2023 թվականի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի նախագծի շահագրգիռ քննարկումների համար, որոնք տեղի են ունեցել եւ հանձնաժողովների միասնական նիստում, համատեղ նիստում եւ տարբեր հանձնաժողովներում. Իհարկե, թե կառավարության անդամները, թե պատգամավորները անդրադարձել են ամենատարբեր հարցերի եւ ես կուզենայի ընդամենը մի քանի ընդգծումներ անել։ Առաջին ընդգծումը հետեւյալն է, որ մենք 2023 թվականի բյուջեի եկամտային մասը պլանավորում ենք, ինչպես արդեն ասվեց, 2 տրիլիոն 204 հարկային եկամուտների մասը, 2 տրիլիոն 204 միլիարդ դրամ, որը ուզում եմ ընդգծել, որ 2018 թվականի ցուցանիշից ավելի 946 միլիարդ դրամով կամ 75.1%-ով։ Ես ուզում եմ մենք այս փաստը ընդգծենք 4.5 տարի անց, անցած լինելով պատերազմի եւ կովիդի միջև, մենք առաջարկում ենք բյուջե, որը 2018 թվականի բյուջեից ավել է 75%-ով։ Ընդ որում, պաշտպանության ոլորտի ծախսերը նախատեսված են 509 միլիարդ դրամ, աճը 2018 թվականի նկատմամբ 113%, այսինքն կրկնապատիկից ավելի, և 22 թվականի նկատմամբ 47%, բայց այս թվերի հետևում գոյություն ունեցող բովանդակությունը նույնքան կարևոր է, և ես ուզում եմ ուրախությամբ ընդգծել, որ 2022 թվականին մեկնարկում է կամավոր ատեստավորման միջոցով զինծառայողների, աշխատավարձերի առնվազն կրկնապատկումը, պաշտպանության նախարարը երեկ ավելի հանգամանորեն ներկայացրել է, բայց մենք դեպքեր կունենանք, երբ որ նույնիսկ եռապատիկին մոտիկ կլինի, և սրանով մենք անցում ենք կատարում պրոֆեսիոնալ բանակի, իրականացնում ենք այդ անցումը, և այս համատեքստում պիտի ընդգծեմ հատուկ կարևորություն այն բարեփոխումների, որ մենք իրականացնում ենք ռազմական կրթության ոլորտում, ընդգծելով, որ այն մեր երիտասարդները, ովքեր կընտրեն ռազմական մասնագիտությունը և ավարտելով ռազմաուսումնական հաստատությունը կստանան նշանակում, այդ պահին նրանք կստանան բնակարան, որը կլինի նրանց սեփականությունը և որը ամբողջությամբ կիրառելու, օգտագործելու, նկատենում օտարելու իրավունք նրանք կստանան ծառայության պայմանագրային ժամկետը ավարտելուց հետո։ Իհարկե, սա երևացող կողմն է և պետք է ընդգծել, որ այո, այդ թվում մեր անվտանգային կարիքները բարելավելու հետ կապված մենք լուրջ խնդիրներ ունենք լուծելու, լրջագույն խնդիրներ ունենք լուծելու, բայց նաև ես պիտի խնդրեմ, որ մենք մեր վերաբերմունքը փոխենք այնքանով, որ բանակին վերաբերվող, այսինքն բանակին չվերաբերող, մեն պետական գաղտնիք համարվող տեղեկությունները կամ պետական գաղտնիության նշանակություն ունեցող տեղեկությունների բացահայտման օգնող տեղեկություններ հնարավորինս քիչ հրապարակենք, բայց կարող ենք ընդգծել, որ բանակի բարեփոխման գործընթացը սկսված է և ամեն ամսվա հետ նոր թափ է ստանալու։ Սոցիալական պաշտպանության ոլորտում ասվել է արդեն 2018 թվականի նկատմամբ բյուջեի աճը 56% է, բայց կարծում եմ նաև, որ մենք պիտի արձանագրենք մի շարք կարևոր զուտ փաստական հանգամանքներ։ Ըստ էության կստացվի, որ առաջկա 2 տարվա ընթացքում մենք 3 անգամ, գուցե 4 անգամ կարող եք նույնիսկ ասել, բարձրացնում ենք կենսաթոշակները, ինչպես մի անգամ մենք դա բարձրացրել ենք սեպտեմբերից,
Ներդրելով նաև անկանխիկ առևտրի պարագայում հետ վճարի համակարգը, երբ որ կենսաթոշակառուները անկանխիկ առևտ ունեն, իրենց առևտրի 10%-ը հետ վճարով ստանում են, հաջորդ անգամ թոշակը կբարձրանա 2023 թվականի ամռանը, հուլիսին, եւ հետ վճարի համակարգը նույնպես համապատասխան այդքանով կբարձրանա, որովհետեւ եթե թիվը բարձրանում է, թվի 10%-ն էլ համապատասխանաբար բարձրացածի չափ բարձրանում է, և կստացվի, որ 4 անգամ մենք մի տարվա ընթացքում թոշակենք բարձրացնում։ Եվ ընդ որում ի սկզբանե այդպիսի գաղափար կար կամ կարծիք կար, որ թոշակառուների հետ վճարի համակարգը մենք պետք է մի տարի գործի, բայց մենք մեր վերաբերմունքն այն է, որ այս համակարգը պետք է գործի մշտապես։ Ընդ որում ես չեմ բացառում, իհարկե կքննարկվի, որ հետագայում մենք ավելի մեծ շեշտ դնենք թոշակների ավելացման անկանխիկ համակարգի վրա։ Սա ինչով է կարևոր։ Դուք գիտեք, որ չնայած այն բանին, որ մենք բյուջե հարկային եկամուտները մեծացրել ենք էականորեն, բայց նաև ոչ մի գաղտնիք չկա, որ մեր երկրում շարունակում է ահռելի չափով ստվերային տնտեսություն լինել։ Եվ մենք նաև այս մեր գործողություններով նոր փոխվարչապետ Գրիգորյանի հետ քննարկում ենք, և ինքը լավ բանաձև առաջարկեց ձևակերպում, որ մենք այս անկանխիկի քաջալերման համակարգով ըստ էության ինչ ենք անում, մեր հարգելի թոշակառուներին առաջարկում ենք, որ նրանք մեզ օգնեն իրենց թոշակները բարձրացնելու համար անհրաժեշտ եկամուտներ գեներացնելու, որովհետև թոշակները, որոնք տասնյակ միլիարդավոր դրամներ են ամեն տարի, այդ թոշակների մի մասը ակնհայտորեն ծախսվում է ստվերային տնտեսության դաշտում, իսկ անկանխիկ առևտրի դեպքում դա հնարավոր չէ, և հետևաբար մենք էստեղ համոզված ենք, որ լրացուցիչ հարկերի գեներացիա տեղի կունենա։ Եվ կարծում եմ, որ սա իսկապես կարևորագույն բարեփոխումներից մեկն է, որը մենք իրականացնում ենք։ Հաջորդ կարևոր նորամուծությունը, որ 2022 թվականից գործում է և կշարունակվի, երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան դեպքում դրամական աջակցություն տրամադրելու մասին է, ուրախ եմ արձանագրել, որ այս պահին կամ այս տարվա առաջին 10 ամիսների արդյունքներով շուրջ 8,919 երեխա ստանում է այդ աջակցությունը, և մենք հույս ունենք, որ այս երեխաների թիվը կաճի շատ մեծ տեմպերով, և նաև սրան նպաստում է նաև, որ մենք ընտանիքում երեխայի ծնվելու դեպքում և նոր կազմով ձևավորող ընտանիքների համար գիտեք նաև, որ հիպոտեկային ծրագիր ենք անում, բնակարանների ձեռքբերման կամ կառուցման ծրագիր, ինչը նույնպես շատ կարևոր է։ Անդիմությունը խոսում է անընդհատ գնաճի մասին, այո, որևէ մեկը չի ժխտում, և պիտի արձանագրենք նաև, որ գնաճը գլոբալ երևույթ է, և ընդ որում Հայաստանը համեմատելի շատ երկրների հետ ունի գնաճի շատ ավելի ցածր մակարդակ, բայց ես ուզում եմ նաև ընդգծել, որ մարդը ինչպես պետք է գնաճի դեմ պայքարի, եկամուտների աճով, աշխատավարձի աճով։ Պիտի նորից ընդգծեմ, որ 2018 թվականի մայիսից ի վեր Հայաստանում ստեղծվել է 143,000 նոր աշխատատեղ, ընդ որում 73%-ով 2022 թվականի սեպտեմբերի տվյալներով 73%-ով աճել է աշխատավարձի ֆոնդը երկրում, և 46.1%-ով աճել է միջին աշխատավարձը։ Ընդ որում սա շատ կարևոր է, այսինքն գնաճի մասին մենք խոսում ենք, պետք է մարդկանց եկամուտների աճը նույնպես ընդգծենք։ Առողջապահության ոլորտի մասին արդեն ասվեց, 2018 թվականի նկատմամբ առողջապահության բյուջեն աճում է 2023 թվականին 87%-ով։ Պոլիկլինիկաների, գյուղական ամբուլատորիաների, բուժ աշխատողների աշխատավարձը կավելանա միջինը 40,000 դրամ, որը 20-23% է, բայց այս բոլոր աշխատավարձային քաղաքականության մեջ, սկսած զինված ուժերից, շարունակած
առողջապահությունով մեզ համար կարևոր է զուգահեռ որակից նոր ստանդարտների սահմանումը։ Այսինքն մենք ճիշտ չենք համարում ուղղակի աշխատավարձերի բարձրացումը առանց որակական նոր չափանիշների եւ ստանդարտների սահմանման եւ առողջապահության համակարգում է այս փոփոխությունը տեղի ունենալու, որովհետև գիտեք, որ 2023 թվականի հունվարի 1-ից, այսինքն ընդամենը 1.5 ամիս անց, միայն հավաստագրված բուժաշխատողները կարողանան աշխատել։ Սա ըստ էության ատեստացիայի մի համակարգ է, երբ մենք բոլորս պետք է համոզված լինենք, որ եթե որևէ մարդու վճարում ենք որպես բժշկի, ուրեմն նա ունի համապատասխան որակավորում։ Բայց պիտի ասեմ նաև, որ առողջապահության ոլորտում կարծում եմ ևս մեկ շատ էական, եթե ոչ հեղափոխական փոփոխություն է տեղի ունեցել։ Առողջապահական համակարգում գիտեք, որ պետպատվերի համակարգ կա, եւ մենք վիճակագրությունը նայեցինք եւ արձանագրվեց, որ 2018 թվականի համեմատ 2022 թվականի առաջին 10 ամիսների վիճակագրությամբ պետական պատվերով 150,000-ով ավելի դեպքեր սպասարկվել։ Մենք պատկերացնում ենք սա ինչ դիվա, 110 ամիսների կտրվածքով։ Այսինքն ամեն օր ես նշանակում 150,000 ավել վիրահատություն է արվել, բուժում է նշանակվել, ախտորոշում է արվել եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ սա կարծում եմ ամենակարևոր թիվն է, որ մենք այսօր պետք է արձանագրենք առողջապահության ոլորտում, եթե այս թիվը բաժանենք 10 ամիսների թվի վրա, կստացվի խոսքը ամեն օր հազարավոր մարդկանց կոնկրետ ավելի բուժ ծառայություն։ Օրական 500, դուք ավելի թվաբանություն ձեր մոտ ավելի, այսինքն ամեն օր 500 լրացուցիչ մարդ ավել է սպասարկվել, քան 2017 թվականի առաջին 10 ամիսներին, և սա շատ կարևոր արձանագրում է, պիտի նաև մի կարևոր բարոյական նշանակություն ունեցող փոփոխության մասին նշեմ, որ զոհվածների ընտանիքների անդամները հանուն հայրենիքի, նրանք պետական պատվերից օգտվում են առանց որևէ հերթի, և այս փոփոխությունը նույնպես վերջերս է տեղի ունեցել։ Հաջորդ փոփոխությունը կարևոր ընդգծումը կրթության և գիտության ոլորտում է։ Կրթության գիտության ոլորտում 2018 թվականի նկատմամբ բյուջեն աճում է 23 թվականին 75%-ով։ Եվ այստեղ էլ պիտի արձանագրեմ, որ շատ էական բարեփոխում է տեղ ունենում, շատ է խոսվել ուսուցիչների կամավոր ատեստավորման մասին, և սա լրջագույն բարեփոխումներից մեկն է, մեր էլի խոսքը գնում է ուսուցիչների աշխատավարձերի կրկնապատկման և ավելի մասին, երբեմն նույնիսկ եռապատկման, այն ընդգծման, որ ոչ թե կառավարությունն է որոշում ուսուցիչի ինչքան աշխատավարձ ստանա, կառավարությունը որոշում է միջակայքը, ըստ էության ուսուցիչը ինքն է որոշում, թե ինչքան աշխատավարձ ստանա, և այս տրամաբանությամբ մենք դեպքեր ունենք, երբ որ 150,000-ից ուսուցիչի աշխատավարձը ասենք աճել է հասել 400,000 և ավելի։ Մենք այսպիսի ցավոք դեռ շատ դեպքեր չունենք, որովհետև ցավով պիտի արձանագրեմ, որ առայժմ մեր ուսուցիչների մեծ ճնշող մեծամասնությունը չի օգտվել դեռևս այս համակարգից, բայց նաև ուզում եմ ասել, որ համակարգը արդեն գործում է և նրանք այդ հնարավորությունը կունենան։ Բայց նաև ուզում եմ մի շատ կարևոր էլի ընդգծում անել, որ անկախ ատեստավորման համակարգից մենք այս տարի 2023 թվականին մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցների, իսկ այսպիսի դպրոցներն հիմնականում գյուղական դպրոցները, շուտ 4,418 ուսուցիչների դրույքաչափերը ավելացնում ենք այնքան, որի արդյունքում դրույքաչափի առումով 90,000 դրամից պակաս աշխատավարձ ստացող ուսուցիչ չի կարող լինել։ Այսինքն մենք նախկինում գիտեք, որ մենք դեպքեր ունենք, երբ որ ուսուցիչները ստանում են 30,000, 40,000, 25,000 նույնիսկ աշխատավարձ, որովհետև դրույքաչափերը աշակերտի թվով ֆինանսավորում են, և այլն, այդպիսի իրավիճակ էր ստեղծվել, և այստեղ էլ շատ կարևոր փոփոխություն է։ Եվս սա անկախ ատեստավորումից, եթե նրանք ատեստավորվեցին կամավոր, արդեն իրենց աշխատավարձն էլ կրկնապատկվելու և եռապատկելու հնարավորություն կձևավորվի։ Նաև բնագիտության
ուսուցիչների 8135 ուսուցիչների աշխատավարձերի որոշակի բարձացում է տեղի ունենալու այնի անկախ ատեստավորումից եւ որոշակի գործակիցներով նրանք ստանալու են հավելավճարներ բայց չատեստավորված ուսուցիչները եթե ատեստավորվեն այս գործակիցները կավելանան եւ այդ գործակիցների հաշվառումով արդեն դրույքաչափերը նույնպես կկրկնապատկվեն Մենք, ինչպես ասել եմ, կիրականացնենք 500 դպրոց եւ ներողություն մանկապարտեզ եւ 300 դպրոց կառուցելու նոր մեր ծրագիրը եւ 2022 թվականին ավարտին նախատեսում ենք այդպիսի այս ծրագրի 24 դպրոց եւ 53 մանկապարտեզ շահագործման հանձնենք իսկ 2023 ավարտին 23 թվականի ավարտին 64 դպրոց 141 մանկապարտեզ շատ կարեւոր եմ համարում ընդգծել թե ինչքան է փոխվել ինչ դինամիկա ունենք գիտության ոլորտի ֆինանսավորման ոլորտում 2023 թվականին 37 միլիարդ դրամ է նախատեսված գիտության ֆինանսավորումը, աճը 2018 թվականի նկատմամբ 155%։ Այսինքն մենք գիտության ոլորտի ֆինանսավորումը կրկնապատիկից ավելացրել ենք եւ այստեղ էլ պիտի օրինակ շատ կարեւոր վիճակագրություն կա։ Գիտաշխատողների աշխատավարձերի բարձրացման սխեմայի մասին խոսել ենք։ Օրինակ լաբորատորիայի ղեկավարը ասենք 2021 թվականին եւ նրանից առաջ 140,000 դրամի փոխարեն հիմա արդեն ստանում է 2022 թվականի հունվարից ստանում է 350,000 եւ աշխատավարձի բարձրացման արդեն սխեման դրված է եւ միջև 2025 թվականը բարձանալու է եւ այս դեպքում դառնալու է 477,000 այսինքն այստեղ էլ ինչպես տեսնում եք խոսք է գնում եռապատկելու մասին աշխատավարձի բայց 2022 թվականին արդեն մենք կրկնապատիկից ավելի ավելացրել ենք ասենք սա շատ կարևոր է մենք ասում ենք եռապատկում ենք բայց չենք ասում հիմա 3% ենք բարձրացնում են մնացած 97%-ը կբարձրացնենք 2025 թվականին մենք ընդհակառակը մեծ մասը հիմա ենք բարձրացնում փոքր մասերը հետո եւ այստեղ սկսած լաբորանտներից լաբորատորիայի վարիչներից գիտաշխատողներից բայց կա շատ ավելի կարևոր կամ նույնքան կարևոր վիճակագրություն ես ուզում եմ խոսել այն մասին թե պետական բյուջեից ինչքան միջոցներ են տրամադրվում վերջին տարիներին գիտական սարքավորումներ ձեռք բերելու համար օրինակ 2021 թվականին այդ թիվը եղել է 2,704,000 եվրո եւ միայն 2021 թվականին գիտական սարքավորումներով կենտրոնների վերազինման համար պետական բյուջեից հատկացված գումարը ավելի շատ է եղել քան նախորդ 10 տարիների ընթացքում այսինքն մի տարվա ընթացքում մենք գիտական սարքավորումներ ձեռք բերելու համար 2021 թվականին ավելի շատ միջոց ենք հատկացրել քան նախորդ 10 տարիների ընթացքում բայց սա ամբողջը չէ 2022 թվականին այդ թիվը մենք ավելի քան կրկնապատկել ենք, այսինքն 7,263,000 եվրո ենք տրամադրում, իսկ 2023 թվականի բյուջեով նախատեսված է 10,000,000 եվրո գիտական սարքավորումների ձեռքբերման համար։ Հասկանալի է, չէ՞, որ գիտական սարքավորումը, որ ձեռք ենք բերում գեր ժամանակակից, դա չենք տանում ասենք խարխուլ միած սենյակում դնում դա ենթադրում է կապիտալ նորոգում իր ամբողջ գույքով եւ սարքավորումներով սա նշանակ եթե 10 միլիոն եվրոյի գույք ենք ձեռք բերում գիտական սարքավորում պատկերացրեք միջավայրի փոփոխության համար համապատասխան ծախսեր ենք իրականացնում ուզում եմ հատուկ անդրադառնալ որովհետեւ վերջին շրջանում շատ է քննարկվում սպորտի ոլորտում տեղի ունեցող զարգացումների 2023 թվականի բյուջեով սպորտի համար նախատեսված է 5 միլիարդ դրամ, որը 2022 թվականի նկատմամբ աճում է 69%-ով, 2018 թվականի նկատմամբ կառավարություն սպորտի համար ծախսված բյուջեի նկատմամբ 163%-ի աճը մենք ունենք։ Ընդ որում, էլի շատ կարևոր վիճակագրություն կա, որ պիտի ձեզ ներկայացնեմ, այդ վիճակագրությունը հետևյալի մասին է
դուք գիտեք, որ 2019 թվականին մեր մարզական քաղաքականության համատեքստում էականորեն բարելավել ենք վճարները սպորտսմենների, շատ դեպքերում կրկնապատկել եւ եռապատկել. Հիմա մենք նոր ծրագիր ենք իրականացնում, որը կարծում եմ աննախադեպ է առնվազն ծավալներով, որ Փարիզի 2024 թվականի օլիմպիական խաղերի մասնակցող, պոտենցիալ մասնակցող մարզիկներին միջև 500 000 դրամ միայն օլիմպիադայի մասնակցության համար մենք վճարենք վճարում։ Եվ այսօր մեր շատ մարզիկներ, օրինակ, միջև 500 000 դրամ վճարներ ստացող մարզիկների թիվը 225 է, 550-ից 1 միլիոն դրամ ամեն ամսյա 70 մարզիկ ունենք, X 1 միլիոն դրամից եւ ավելի ստացողներ 58 մարզիկներ։ Եվ արդյունքը եկեք նայենք։ 2022 թվականին Հայաստանի Հանրապետությունը աննախադեպ ծավալի մարզական հաջողություններ է ունեցել եւ նվաճել է աշխարհի Եվրոպայի առաջնությունների 289 մեդալ, որից 101-ը ոսկի, 66-ը արծաթ, 122-ը բրոնզ։ Եվ ես նկատի ունեմ այս բյուջետային ծախսերը իրենց այդ կոնկրետ բերում են, եւ ես երբ որ ասում եմ, որ 70 մարզիկ ես քան աստանում, 58 մարզիկ ես քան աստանում, խոսքը բոլորիս հայտնի անունների մասին է, անհատական տվյալները կոռեկտ չէ եւ պետք էլ չէ հրապարակել, բայց ես սա նշանակում է, որ մեզ հայտնի ոչ մի մարզիկ չկա, որը պետությունից, կառավարությունից կոնկրետ ֆինանսական աջակցություն չի ստանում, ավելին ասեմ, մենք որոշում ենք կայացրել եւ գիտեք, որ կան նաեւ տարեվերջյան վճարներ բացի այս ամսական վճարումից, եւ այս տարի օրինակ 2022 թվականին աշխարհի առաջնության առաջին տեղը զբաղեցրած մարզիկները կստանան 10 միլիոն դրամ, նախկին 5 միլիոնի դրամի փոխարեն, երկրորդ տեղը աշխարհի արծաթե մեդալ նվաճածները 7 միլիոն դրամ, 3.5 միլիոնի փոխարեն, երրորդ տեղ զբաղեցրածները 4 միլիոն դրամ, 2 միլիոն դրամի փոխարեն, իսկ Եվրոպայի առաջնության չեմպիոնները 6 միլիոն դրամ, նախկին 3 միլիոն դրամի փոխարեն, երկրորդ տեղը զբաղեցրածները 2.6 միլիոն դրամ, նախկին 1.8 միլիոն դրամի փոխարեն, երրորդ տեղը զբաղեցրածները 2.6 միլիոն դրամ, 1.2 միլիոն դրամի փոխարեն։ Սա, կարծում եմ, շատ վառ արտահայտություն է այն փոփոխությունների, որ տեղի են ունեցել։ Հարգելի գործընկերներ, վերջին տարիներին ամենաշատ քննարկված թեմաներից մեկը եւ քննադատություններից մեկը գյուղատնտեսության նախարարությունը լուծարենու մասին է, թե ինչպես կարող է երկրում լինել գյուղատնտեսություն առանց գյուղատնտեսության նախարարության։ Բայց ես ուզում եմ ընդգծել, որ 2023 թվականի բյուջեով գյուղատնտեսական ոլորտի ծախսերը կազմում են 38 միլիարդ դրամ, որը 2018 երջանկահիշատակ գյուղատնտեսության նախարարության տարու ֆինանսավորից ավել է 300%-ով, 300%-ով։ Եվ մենք ոչ թե հիմա, ինչպես ես ամբիոնից ասել եմ, մարդկանց, այսպես ասած, դիզվառելիք ենք բաժանում, որ միջև 20 լիտրը հասնում է իրենց, այլ դառնում է 2 լիտր, կամ թեկուս 7.5, կամ թեկուս 10, այլ մենք գյուղատնտեսությունում իրականացնում ենք զարգացման ծրագրեր, որը միակ ճանապարհն է մեր գյուղատնտեսության անկումը ի վերջո կանգնեցնելու ճանապարհին։ Եվ պիտի արձանագրենք, որ նաև 23 թվականին այս ֆինանսավորումը 22-ին նկատմամբ աճում է 20%-ով։ Պիտի ուրախությամբ արձանագրենք, որ վերջապես մեզ հաջողվեց սկսել ընտանի կենդանիների դրոշմավորման ծրագիրը, որը չափազանց կարևոր հարց է երկրում գյուղատնտեսության զարգացման համար։ Օրինակ ասեմ, թե ինչի է կարևոր, որովհետև մենք չգիտենք, օրինակ մեր երկրում քանի խոշոր եղջերավոր անասուն կա, այդքան ասում ենք պարենային անվտանգություն, պարենային անվտանգություն, բայց դա վերնագիր չի, չէ՞, միայն դրա տակ պետք է կոնկրետ տվյալներ լինել, մենք իմանանք ինչքան մսացու ունենք, ինչքան կատնատու կենդանի ունենք եւ այլն, եւ այդպես շարունակ, ես հույս ունեմ, որ այս ծրագիրը բարեհաջող կիրականացվի եւ կավարտվի։ Անվտանգության ոլորտում պիտի նաեւ ընդգծեմ, որ ատեստավորման ծրագիրը մենք ինչպես հայտնել ենք, իրականացնելու ենք նաեւ, այստեղ բարեկային ոստիկանության մասին խոսվեց, զինված ուժերի մասին արդեն ասացի, որ այդ թեման կարծում եմ լուծված է, բայց դա էլ ասենք, որ դա մի օրում չի լինի,
պետք է մարդիկ իրենց որակավորումը վերահաստատեն, եթե չեն համապատասխանում, ուրեմն համապատասխան որակավորում ստանան։ Ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության, պետական պահպանության ծառայության ոլորտում, փրկարար ծառայության ոլորտում եւ նաեւ քրեակատարողական ծառայության ոլորտում աշխատավարձների առնվազն կրկնապատկման մեխանիզմը կամավոր ատեստավորման միջոցով պետքա գործի։ Այսինքն այս բոլոր ոլորտներում պետք է սա տեղի ունենա։ 2023 թվականի համար ասել եմ, էլի կրկնեմ, շատ կարևոր ինստիտուցիոնալ փոփոխություն է տեղի ունենում, պետական պահպանության ծառայությունը պիտի դառնա ձեր աջակցությամբ վարչապետին ենթակա մարմին, որովհետև հիմա ազգային անվտանգության ծառայության համակարգում է գործում եւ պետք է ստեղծվի արտաքին հետախուզական ծառայություն եւ հույս ունեմ, որ խորհրդանի մեր գործընկերները կաջակցեն կառավարությանը այս խնդիրները լուծելու առումով։ Դե արդեն նախարարը հայտարարել է, որ մենք այս տարի 500 կիլոմետր ճանապարհների ասֆալտապատման ծրագիրը իրականացրել, ավարտել ենք, եւ ես ուրախությամբ պիտի ընդգծեմ, որ մենք հիմա ոչ միայն ճանապարհների ասֆալտապատում ենք տեսնում, այլև որոշակի, ոչ շատ մեծ, բայց որոշակի շարունակական որակի փոփոխություն։ Ես էլ եմ ասում, շատ փոքր։ Մենք դեռ շատ հեռու ենք նորմալ միջազգային ստանդարտից, բայց մենք շատ փոքր քայլերով գնում ենք առաջ։ Պարզ է, որ 2023 թվականին նույնպես 500 կիլոմետր ասֆալտապատման ծրագիրը պետք է գործի, եւ նաեւ այս առումով պիտի ընդգծեմ, որ ճիշտ է, մեր կապիտալ ծախսերի մեջ հաշվարկվում է ընդհանուր առմամբ նաև պաշտպանության ոլորտի կապիտալ ծախսերը, բայց պիտի ընդգծեմ, որ ոչ պաշտպանական կապիտալ ծախսերի աճը նույնպես էական է, եւ 2018 թվականի նկատմամբ 190%-ով կապիտալ ծախսի ավելացում է տեղի ունենալու, իհարկե նաև հենց 2022 թվականի նկատմամբ 36 միլիարդ դրամի ավել ծախսը լինելու։ Այստեղ շատ ճիշտ քննադատություն հնչեց հնդիմության ներկայացուցիչ կողմից, որ մենք կապիտալ ծախսերի թերակատարման պրոբլեմ ունենք, բայց էլի ուզում եմ ընդգծեմ, դրա պատճառներից մեկն է, որն է, որ Հայաստան երկար տարիներ նորմալ տնտեսություն չի ունեցել, այսօր կառավարության կապիտալ ծախսերը իրականացնում են մասնավոր հատվածը։ Այսինքն կառավարությունը ասֆալտ չի անում, կառավարությունը փող է տալիս ասֆալտ տանողներին։ Իսկ պարզվում է, որ ասֆալտ տանող չկան այնքան շինարարական ընկերություններ, որ կառավարության պատվեր իրականացնեն։ Պատկերացնում եք, ասենք մենք 231 միլիարդ դրամ տալիս ենք, ասում ենք կառուցեք ճանապարհներ, կառուցեք դպրոցներ, կառուցեք մանկապարտեզներ, բայց մարդիկ չեն կարողանում կառուցեն, եւ կառավարությունը ստիպված բյուջեն հետաբերում էլի վերաբաշխում անում, բայց սրա հետ պատճառն ի՞նչ է, որովհետեւ Հայաստանում երկար տարիներ մարդիկ շինարարական ընկերություն բացելու համար պետք է դաբրո ունենային, տենդեր հաղթելու համար պետք է դաբրո ունենային, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այսօր մեզ անընդհատ սկանդալի նոր աղբյուր են գտել, սկանդալի նոր աղբյուր են գտել, որ չգիտեմ, իշխանության հետ կապ ունեցող ընկերությունը շահեց հերթական տենդերը։ Դուք, որ մենք սկսենք ասել ընդդիմության հետ կապ ունեցող ինչքան մարդ է շահում տենդերը, այդ տենդերների կեսը, կեսից շատը դեռ նախկին իշխանության բանի մենաշնորի արդյունքում զորով ստեղծված բանը ընկերություններն են շահում, հլա մի բաներ, որ ձեռներն արեն, սաբոտաժ են անում, նույնիսկ ռազմավարական նշանակության ճանապարհները դիտավորյալ դանդաղացնում են, որ չկատարեն, հետո մեկ բան անում, մեղադրում, հետո մի հատ ընկերություն կա ձեր լիդերի ընտանիքի անդամն է, միլիարդների բանը տենդերա շահել, միլիարդների տենդերա շահել, իսկ եկեք գնանք, թե տենդերները ոնց է իրականացնում, ինչ ժամկետներով այլ, եկել կապիտալ ծախսերի իրականացման համար կառավարությանը քննադատում են։ Կարող է նաև դրա համար եք ասում, այդ գործերը մի արեք, որ վերջում գնանք ասենք կառավարությանը կապիտալ ծախսերի ծրագիրը չի իրականացնում։ Հարգել գործընկերներ, իրականում ժամանակը կարճ դուրս եկավ, եւ ես նաեւ հույս ունեմ դրան կանդրադառնամ հարց ու պատասխանի ժամանակ, որովհետև անվտանգային միջավայրի հետ կապված կարծում եմ պիտի նաև 1-2 կարևոր պարզաբանումներ անեմ, բայց այս տնտեսական բլոկին
բլոկը ամփոփելու համար ուզում եմ նաև հետևյալ տվյալը տալ։ Տեսեք, սուբվենցիաների ծրագրերը 2018 թվականի նկատմամբ, ասինքն 2018 թվականին, որը էլի մենք ենք խթանել սուբվենցիոն ծրագրերը, 2.5 միլիարդ դրամ ա եղել, ընդ որում ես այն ժամանակ հիշում եմ, ես ասացի, որոշում կայացրեցի, ասի 5 միլիարդ տվեք համայնքներին։ Համայնքները կարողացան 2.5 միլիարդը հազիվ իրացնել։ 2023 թվականին մենք սուբվենցիոն ծրագրերի համար հատկացնում ենք 22 միլիարդ դրամ, այսինքն ըստ էության համարյա մի քիչ պակաս, 10 անգամ, 9 անգամ այս սուբվենցիոն ծախսերը մենք ավելացնում ենք, եւ գործնականում իհարկե ասածս մի քիչ չափազանցություն, որոշ տոկոս կարող է լինել, կարող է դեպի այս այսօր բոլոր մարզերում ինչ շինարարություն, ինչ ներդրում դուք տեսնում եք, ըստ էության առնվազն 85%-ը, եթե ոչ ավելին, արվում է կառավարության ֆինանսական աջակցությամբ։ Ընդ որում ես վերջերս իհարկե մի կուսակցական միջավայրում ասացի դա, բայց ուզում եմ նաև այստեղ ասել, շատ կարևոր եմ համարում, որ մենք չենք նայում այդ բանի, այդ քաղաքի համայնքի ղեկավարը իշխանական կուսակցությունից է, թե ընդդիմադիր, բայց հենց նայեք, ուր ենք ասել, այսինքն համայնքի ղեկավարը կարա նաև ընդդիմադիր կուսակցությունից լինի։ Այսինքն հենց մի հատ էս հասկանանք, էս ինչի մասին է խոսքը, մի հատ էլ մենք որևէ մեկը չի կարող ասել, որ կառավարությունը որևէ ոչ կառավարող կուսակցության ներկայացուցիչ համայնքի նկատմամբ պակաս ուշադիր է։ Այո, եւ ընդդիմադիր, եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ներկայացնող համայնքի ղեկավարներով համայնքներում ինչ շինարարություն, ինչ ներդրում դուք տեսնում եք, այդ բոլոր ներդրումները առնվազն 85-90%-ը տեղի են ունենում ըստ էության կառավարության նախաձեռնությամբ եւ ֆինանսավորմամբ, որովհետեւ այո, մենք մի ծրագրի մեջ ենք, որտեղ համարում ենք, որ այո, Հայաստանի Հանրապետությունը պետք է կառուցվի նորովի, եւ Հայաստանի Հանրապետությունը կառուցվում է նորովի։ Այս ծրագրի իրականացման համար էական նշանակություն ունի խաղության օրակարգի սպասարկումը, հիմա ժամանակը եւ կանոնակարգը չի ներում, որ ես այդ հարցին անդրադառնամ, բայց պիտի խնդրեմ, որ այդ մասին 1-2 հարց տաք հարց ու պատասխանի ընթացքում, որպեսզի ես ասելիքս ավարտեմ եւ ամփոփեմ։ Շնորհակալ